Աթաբեկ Խնկոյան, Ճպուռն ու մրջյունը։ Թռի-վռի մի ճպուռ, ողջ ամառը շուռ ու մուռ, երգեց ճռաչ-ճռճռաց, մին էլ ըհը ձմեռը, փռեց իրա թևերը, բացեց գորգը սպիտակ, դաշտերն առավ ձնի տակ։ Անցան պայծառ օրերը, էլ ո՞րն ասեմ, էլ ո՞րը, երբ ամեն մի թփի տակ թե սեղան կա, թե օթյակ։ Եկան օրեր ցրտաշունչ, ճպուռն ընկավ լուռ ու մունջ։ Քաղցած փորին էլ ի՞նչ երգ, ցուրտը տարավ ոտք ու ձեռք։ Զնգըլ-զնգըլ դողալով, ծանր-ծանր սողալով, նա մրջյունին ասում էր. Գլխիդ մատաղ, սանամեր, մի ճար արա, շունչ առնեմ, ցրտից, սովից չմեռնեմ, կերակրու ինձ, տաքացրու, մինչև գարուն ապրեցրու։ Ի՞նչ խաբար է, սանիկս, զարմանում եմ, ջանիկս, չաշխատեցիր ամռանը, ասա, ի՞նչ էր պատճառը։ Էդպես բանի, սանամեր, էլ ժամանակ ո՞վ ուներ, էն խոտերում բուրավետ երգում էինք մերոնց հետ։ Ուրեմն դու։ Այո, ես ողջ ամառը դեն ու դես երգում էի մշտապես։ Երգում էիր, շատ բարի, այժմ էլ բռնի վերվերի, քամին ծափ տա, դու պարի։